Վեր Հիսուս Քրիստոսյանով ողջունեմ ձեզ բոլորդ, որ գրցակ դերոջուդունը կալ միասնապար զինք բաշտելու։ Հոդնգայս բիդի երկենք 625-րդ երկը, ով արարիչ զոր։ Ոտքի ենք մեր փոխադարձ ընթերցումը բիդելատ թիվ 32 մեծ հրավերը։ Ով բոլոր ձարավածներ չուրերուն եկեք, և ստակ չունեցողներ եկեք ձախու արեք ու գերեք։ Ինչու ձեր ստագը գվատնեք այն բանի համար, որ հաց չէ, և ձեր վաստագը այնպիսի բանի համար, որ չի գշտացներ։ Ցերագանչը խոնարեցուցեք ու ինձի եկեք, մտի գրեք, ու ձեր հոգին պիտի ապրի։ Պնդրեցեք, քանի որ անիգա գտնվի, զանիգա գանչեցեք, քանի որ անիգա մոտ է։ Եվ դերոջը թարնա,
ու անիգա պիտի ողորմի անոր ու մեր աստծուին վասն զի անիգա արադաբես գները Ամսի իմ խողութները սեր խողութները չեն ու սեր ճամայերը իմ ճամայերը չեն Հաբա որ չապ երգրինք երգրե պարցրե Այն չապ իմ ճամպաներս ծեր ճամպաներեն պարցրեն և իմ խորութներս ծեր խորութներեն։ Դեր օրդնե իր խոսքին ընթերցումը, գհրավիրեմ հովիվը, որ մեզ աղտկով դերոչկահում մոտեցնե։ Մեր բաշտելի հայրը, մեր հզոր արարիչը, դեր Հիսուսով, մեր սիրելին, Այո դեր գխոնարին քու մեծապարության դարչև, որովհետև քու միածին որդվույթ դեր Հիսուսի միջոցով մեզ օրհնելով օրհնեցիր, անթիվ և անհամար օրհնություններ գվայելենք ամեն օր։ Շնորհակալ ենք, ով դեր, քու մեծ սիրույթ համար, քու բարի ծրագիրներուդ համար, եկած ենք գխոնարին քու առջևդ, Եվ քոհունակ սրդով փառք կուտանք եւ շնորհակալություն գայտնենք ամեն բանի համար լա մեր վայլած նյութական, ֆիզիկական, հոգեվոր փարիքներուն համար փառք կուտանք Տեր շնորհակալ ենք որովհետեւ խոսման համաձայն մեր մեջ ես Այո ով Տեր մենք այս հավատքով գուքանք ամեն մեկ շաբթի օրերը քեզ բաշտելու երկրպագելու հիշելու քու մեծ փարիքներդ եւ այն քորձերը զորոք գադարեցիր մեզի համար մանավանդ փրկակորձության համար փառք կուտանք այո դեր երբ մեղքերու եւ հանցակներու մեջ մեռած էինք դեր Հիսուսը գրգեցիր որբեսի ան որբես անարակ քարնուկ զոհվի եւ մեզ փրկություն շնորե մեղքերու թողություն շնորե փառք կուտանք ով դեր Ընդունե մեր այս հարավոտ, մեր բաշտամունքը եւ ըլլա որ դեր այս պահը իրապես փորձառությամբ հատուկ բահ մլա յուրաքանչյուրիս համար եկած ենք եւ մեկտի թողած ենք թուրսի աշխարհի քորձերը, սպաղմունքները, որբեսի դեր քորտնություններդ ստանանք, որբեսի մեր հավատքը ապրապնդվի, որբեսի ով դեր քու ցայնդ լսենք ուստի ով դեր փառավորվե այս պաշտամունքի մեջ եւ միջոցով մեր հիվանդները քեզի գբերենք բացակաները անոնք որոնք դեր ճամփորդության մեջ են անոնք որոնք հատուկ դժվարություններ մեջ է գանցնին բոլորը դեր քեզի գբերենք իրենց անուններով շնորհած կայդարչև գներգայացնենք դեր Հիսուսի անունով գխնդրենք որ դու միջամտես կուսկանչելի միջոցներովդ հիվանդները բուժես Եվ դեր ցախորտության մատնվողներուն դեր թուն հաջողություն դաս։ Այո դեր թուն ես մեր հույսը, մեր միակ ապավենը, ամբրոցը, մեր նեղություններու, դժվարություններու մեջ քեզի գուղենք մեր ցայները, մեր սրդերը քեզի կբարձրացնենք, մեր խնդրանքները քեզի կներկայացնենք, որովհետև գիտենք որ թուն բարի ես, քու բոլոր ծրագիրներդ բարի են։ Եվ նաև գիտենք, որ ամեն բան բարի կործագից գնես անոնց համար, որոնք քեզ գսիրեն։ Ով դեր հիշե նաև մեր հայրենիքը, ողորմիս մեր ժողովրդին, խաղաղությունը լա դեր, և այդ խաղաղության մեջ քու խոսքդ դարածվի ամեն կողմ։ Խրովյալ երկիրները քեզի կբերենք, մանավանդ միջին արևելքի վիճակը, միջամտես և դեր թուն չարին բոլոր չար ծրագիրները որոնք դեր հարյուր հազարավորներու կյանքերը գխլեն հավիտենականության գանցնին առանց քեզի գաղութենք որ այդ չարին բոլոր ծրագիրները թուն խափանես եւ դեր այդ բոլոր վիճակներու մեջ թուն կործես մարդոց ներսիտին որբեսի անոնք քեզի թարնան քու թեմքդ խնդրեն Եվ այսպես ով դեր շատ երկու փարախը դառնան հիշե նաև բոլոր եկեղեցիները այս քաղաքի մեջ եւ այլուր
որոն քեզ գբաշտեն մաքուր ուղիղ սրդով, քո օրհնությունդ անոնց վրա հանգ չի, եւ խոսքիդ մատակարարությունը օրհնություն, շինություն եւ փրկության միջոց ունես։ Փառքիդ համար Հիսուսի անունով, ամեն։ Մեր պարապանությունը շարնագենք երկելով 635-րդ երկը, 635, մի պնդրեր երբեք մեզություն քովեստ քործելու։ Չին հովանու 1:5-6-7 համարներում մեջ շատ հստակ կսե թե հավատացյալներ լալու են լույս եւ լույս ենք մենք եւ կարեւոր է որ ցոլացնենք մեր լույսը մեր շրջիններում մեր պարապանությունը շարնագենք երկելով 698-րդ երկը
զգացյալներ որքան երանելի են, երբ գիտեն թե դերը խոստում ունի մեր բարեկամը լալու եւ մեզի հետ լալու ամեն օր, հոգչե թե ինչպիսի անցկերու մեջ են, դժվարություններու, նեղություններու, հիվանդություններու մեջ են գանցնինք, դերը մեզի հետ է, այդ վստահությունը չի մոռնանք սիրելներ երբեք։ Մեր վերջին երգը բիդելա 563-րդ երգը, այս երգին 4-րդ տունը զանց բիդենենք, 5-6-2, ամեն քրիստոնյա սխալ գունենա։ Սերկնալ իր մեջ կբարնագե շատ կարևոր պատկան մսիրելներ, որ երբեմն հավատացյալներ իրար գնային, քան թե դեր Հիսուս Քրիստոսի, դեր շնորե, որ ամեն մեկը սկարնանք դեր Հիսուսին այլ և այդպեսով լուսավորվի մեր անձերը։ Աստծո խոսքեն պիտի գարթամ Քործք Արաքելոց քրկին 20-րդ գլուխին 7-12 համարները, որ այսպես կսե Ուգաս Ավետարանիչ.
Եվ մեկ շաբթի օրը, երբ ժողովեր էինք հաց գդրելու, ինքնալ քրողը ուգասն է հոներ, գսե երբ ժողովեր էինք հաց գդրելու, բողոս անոնց կկարոզեր, պասզի հետևյալ օրը ճամփա պիտի ելներ, և խոսքը երգնցուց մինչև գես գիշեր։ Ու շատ լապտերներ գային այն վերի սենյակը, ուր մենք ժողված էինք։ Եվ երդասարտը և Տիկոս անունով պադուանի վրա նստած խորունգ քունի մեջ մտերեր։ Երբ Պողոս խոսքը երգնցուց, անիգա խորունգ քնով բռնված, երրորդ թստիգանեն վար ինգավ, ու զանիգա մերած վերցուցին։ Եվ Պողոս վար իջնելով անոր վրա ինգավ ու քրգեց զանիգա ու գսեր մի խրովիկ, բասնզի ասոր հոգին իր մեջ է։ Եվ վեր ելելով հացը գդրեց ու գերավ ու երգար խոսելով մինչև արդու, ետ կելավ քնած, եւ այն բադանին ողջ փերին ու մեծապես մխիթարվեցան։ Այսօրվա մերնույթը պիտելա եւ Տիկոս նախանցելի հավատացյալը։ Աստուծո փառք ունենք, որ Սուրբ Հոգին ներշնչեց ուգաս ավետարանիչին, որպեսզի առաջին թարու հավատացյալներու կյանքը նամակով մը քրեր և ուղարկեր Թեոփիլոս հրոմեացի Փարսաստիճան Պաշտոնյային, ինչպես դեր Իսուսի կյանքը քրեց և ղրգեց ուգասու ավետարանիչը Թեոփիլոսին ուղված է։ Կործ կարակելոց քրկի մեջ արձանագրված բոլոր եղելությունները Սուրբ Հոգին գոմե ներշնչված գրված են։ Հակառակ որ արակյալներուն վեճերն ալհոն արձանագրված է, կարևոր չէ, Սուրբ Հոգին ուգաս ավետարանիչին ներշնչեց, որպեսզի այս քրկը քրվի։ Եվ մենք դեղյակը լանք գարպմը փաներու, եկեղեցին ծնունդին դեղյակը լանք, անոր դարածումին, ինչպես դարածվեցավ, դեղյակը լանք առակյալներուն կաշած նեղություններուն, մոլերանդ ու ավանդաբաշտ հրյաներուն գողմ է։ Դեղյակը լանք գեև գամ դեսնելու, որ ասված ինչպես խոսկը առակյալներուն խոսած խոսքը կարոշչությունը գահաստադեր, առակյալներու ցերքով գադարված երևելի զորություններու և հրաշներու միջոցով։ Եվ կործ առակելոց քրկի մեջ նաև գահանտբինք առակելական առաջին համաժողովին, երբ խնդիր մծակեցավ, հոն ասին ինչ է մենք մովսեսական օրենքը բահենք, չի բահենք և այլն, շատ աղվոր քրկ մնե գկաչալերը բորգարտակ, Յոսիֆոս հրեապատմապան եւս արաքյալներուն այդ գար ժամանակաշրջանը ինչպես Գաբրիելին արցանակրած է, ինքը մինչև 70 թվական Երուսաղեմի մեջ մնաց եւ տեսավ արաքյալներուն յանքը, անոնց քաշածները, եւ երբ դիտոս Բաշարեց Բաշարվոներուն հետներ Յոսիֆոս, եւ երբ հրոմ դարվեցան անոց մեջներ եւ բանդի մեջ, առաքելական այդ գարչ կյանքին պատմությունը արձանագրած է։ Գարտացված հատվածի մեջ հետաքրական թեպը նկարագրված է, որ երդասարտի հետ պատահեցավ, որուն անունն էր Եվթիկոս։ Եվ գպապակիմ այս հարավոտ գարտը գետերու վրա խորհրդածել ու մեզի վերակրելի հոգևոր դասեր քաղել։ Առաջին ինչպես նկատեցինք, որ այսօր շատ սխալ եւ բղդոր քաղաքապարներ կան հաց գդրելու սովորությունը, ասենք, պաշտամունքի մաս կգազբեր, ոչ թե արի սովորություն, հավաքիդակցության հիման վրա սովորություն։ 7-րդ համարի մեջ գսե, եւ մեկ շաբթի օրը, երբ ժողովեր էինք հաց գդրելու համար,
Մեկ շաբթին մեր այսօրվա գիրագին է։ Առաջին տարու հավատացյալներ ամեն մեկ շաբթի օրը գահավաքվեին եւ բաշտամուքեն առաջ որ մեկ ելե խոսի հաղորդության, որ մեր այսօրվա սովորական լեզուն է, հաղորդության բաշտամունքը կգադարեին։ Հունարենով բնակիրը գսե Թիա Եվխարիստիաս, Աստուծո շնորհակալություն հայտնել, գահավաքվեին հաց կդրելու համար եւ Աստուծո գադարած քորձերը կպատմեին, փառք կուտային, շնորհակալություն կհայտնեին անոր։ Նաեւ իրենց որպես մեկ եկեղեցի իրենց մեկությունը կհաստատեին, որ մենք Քրիստոսի կողմը անցած ենք, Հիսուսի կպատկանինք, անոր մարմինին կպատկանինք։ Եվ այսպես գիհիշեին, երբ դերոջը սեղանի շուրջ հավաքված ըլլային։ Թշպախտապար այսօր կգարձեն, որ հաղորդությունով մարդոց իրենց մեղքերը կներվին, այնպես որ աբահով են, բոլոր շաբթվա ընթացքին աղվորմը մեղքերը կկործեն, հետո գսեն, որ գիրագյոր ես մեղքեր ու թողություն կխնդրեմ, այնպես որ միտքը հանգիստ է մարդուն։ Երկու շաբթի օրվանե կսկսի իր մեղսալից կյանքը, հետո ոմանք ալ ամեն գիրագի չէ, տարի մի քանի անգամ մեղկեր ու թողություն ցերկ գցիկեն։ Հարկելի է վիճիլը օգուտ մչներ, բայց Սուրբ Գիրքին ուսուցումը, եթե բրբդենք, սերդենք, հստակ է ինչու համար գահավաքվեին հաց գդրելու համար։ Նաև գահավաքվեին բաշտամունքի համար, դերը բաշտելու համար, Աստուծո խոսքը լսելու փափակ ունեին այս մարդիկը, որով նեղություններու եւ հալածանքներու ենթարկված էին մոլերանդ հրյա ավանդաբաշներուն կողմէ, բայց փափակ ունեին Աստծո խոսքը լսելու։ Բաշտամունքին մաս կգազմեր քարոզը եւ նաեւ մարգարեներ կարեւոր թեր կունենային Բաշտամունքին տածքին։ Եվ բահմը յետ երթանք եւ մենք ալ անոնց մեջ մտնենք, Հիսուս համբարձում արած է մի քանի տասնյակ տարի, 20-30, եւ հավաքվեր էին։ Մարգարեն ինչ կխոսեր, մարգարե Աստուծո պատկամ ըստացող եւ ժողովրդին փոխանցող ըսել է։ Ինչ կխոսեին, բնականաբար երեց եղբայրներ, արաքյալները, հավանապար անշուշտ արաքյալները եւ անոնց մոդիկները, որոնք արաքյալները շատ բաներ լսած են, ելեն եւ գիշեին, երբ դերոջ հետ ասին չտեղն ենք, Հիսուս մեզ այսպես սավ եւ այլն, մի խորիկ, որ Հիսուսի գադարած քորձեր եւ խոսքերը միայն անոնք են, որոնք արձանագրված են ավետարաններում մեջ, արաքյալի կսե Հովանես Արաքյալ, եթե Հիսուսին բոլոր գադարած քորձերը եւ խոսքեր արցանակրվեին, աշխարհն ալ պիտի չբարունագեր։ Բայց ով գիտե իրարու հետ ինչ հիշումներ կնային, Հիսուս այսպես ասավ եւ այլն, եւ ոմանք ալ ուղագի Աստուծո հայտություն կստանային եւ կխոսեին, որովհետեւ այն ժամանակ խոսքը հաստատված չէր։ Մեզի պես Սուրբ Գիրք առնելով, գարտալով չէին խոսեր, չիգար Սուրբ Գիրք, չիգար այնադեն։ Իսկ հիմա մարգարեներ ինչպես պետք է խոսին, քրվածով։ Անոնք, որոք մարգարե բարգևով գոհոլով են, որ իրենք մարգարեության բարգև ունի, պետք է Սուրբ Գիրքը լավ գիտնան, լավ սերդող, բրբդող ըլլան, ոչ թե բահարանի մեջ տնեն եւ ասեն՝ դերը ինձ խոսեցավ, դերը ինձ հայտություն տվավ եւ հագասուրբ քրային բաներ կուտան։ Այնպես որ այս մտնորդի մեջ Գաբրեին եւ իրարու հետ Քովքովի միասին դերը կբաշտեին։ Եվ ոս կտեսնենք երդասարտը եւ Տիկոս անունով ժողովի ժամանակ գքնանար։ Շատ էր այս երդասարդը գքննաթադեն, որով է դեպ ժողովի ժամանակ գքնանար։ Աշուշ կնացողները շատ են այսօրալ, անորը սելիկ չի գա, ոմանց խրճապողը նալ աղվոր լսելի գտարդա։
Tasagart baga kanatsoneru mech gsen nair yegber tun im kananalus minair tun khose tun karoze agatsneres patsen nair musa achkere pats karoz bdik kne bats agan chkotse aypes vor tun khosir kananalus minair hartsa yerp deroch dunu gukank lav gllavor yerp dere gbashteng արթունըլանք մեր միտքը արթունըլա եթե շապադորը գրնա քիչ ավելի գարուխ կնանալ ավելի լավ գլա ոչ թե մինչև 2-3-4 գնալ եւ յետքը վաղ գիրագի քորչի գա վեցի միջար տնանք եկեղեցու կան եւ գկնանան այնպես որ դերոջը ներգայացա մեջ լավ գլա որ արթունըլանք սակայն գպապակիմ Միաստապար դեսնենք այս երդասարտին լավ գոմերը։ Մարդու փնության մեջն է քննաթադելը։ Բայց ես կուզեմ, որ այս երդասարտին լավ գոմերը դեսնենք։ Առաջին հոգնած լալով ժողովի քնած։ Պաշտամունք ժողով ժողված է, ժողովի քնած։ Հասկացվածին այմատ այս երդասարտը Կորձեն ուղագի քնած։ Երևի շապատ իրգվեն է քնած։ Այս սովորությունն ալգար։ Շապատ իրգվեն է գահվակվեր վաղի մի եկեղեցի, միչև արդու, մեկ շապտի օրը հաց կգդրեին։ Կորձեն ուղագի քացածեր։ Եվ ասիկա ինչ ցույց կուտա։ Ցույց կուտա իր գադարած շիդակ ընդրությունը։ Շիդակ ընդրություն հավատացյալներու հետ հաղորդակցիլը ընդրեց եւ ոչ թե դուն երթալ եւ քնանալ այս ցույց կուտա որ փափակ ուներ իր ներսիտին այո հոգնած եմ քունս կուքա բայց ես մի դերթամ աստուծո խոսքը նայեմ ինչ կսեն հիսուսին աշակերտները հիսուսի հետ 3 տարի ապրեցան լսեցին դեսան իր գադարած կորձերը նայեմ փափակ ուներ փափակ ուներ իրեն համար աստուծո ներգայությունը նախաբադի վեր յանքի խոսքեր մտիկ բիդոներ գրնար իր հանքիստը ընդրել եւ ով գրնար մեղատրել ըսելու ուրեիր Այս երդասարդը իր ընդրությունով իր սերը հայտնեց արասված եւ աստուծո զավակներուն գսիրեր ուզեց անոնց հետ լալ հասկացած էր որ աստուծո բարդական էր իր վայելած օրդություններուն համար եւ ըսա բիդերթամ բաշտամունքի հաց կդրելու պիտի հիշեմ դերոջը սերը հասկացած էր աստուծո խոսքին օրդությունները փորձարությամբ խոսքին օկտագարությունը վայելած էր եւ հարցումը բնականաբար մեջտեղ գուքա եթե այս երդասարտը հոգնած զլալով աշտամունքի կնած մենք ինչ պետք է ասենք մեզի համար Թուն քեզի համար ինչ պետք է ասես։ Ավելին գա։ Փարք կուտան որ Ուգա Սավետարանը չարցանակրեց այս թեպքը։ Եվ ասիկա ապացույց է որ Սուրբ Հոգին ներշնչված է։ Եթե մեզ ով է մեղը քրել, միտեսը ամոթ է հիմա մարդը ոչտամուքի ադեն քնածած իրեն ներգայացնեն որ ասակ մեկը եկավ աշտամունքին քնածավ ամոթ է ասի բարգապեգել է նվաստացնել է իրեն համար լավ չէ անունին լավ չէ մեկալ վերեն վարի գավ այնպես որ այո հրաշքի գդարվեցավ բայց վերջապես գրդալ միայն հրաշքի հիշել բայց ավելին գա մեզի վերակրելի տասը հոգնած լալով հանդերց մինչև ուշ քիշեր նստավ գեցավ մինչև ուշ քիշեր Չսա հոգնած եմ գրնար դուն երթալ գրնար ասել աչկերս կկոցվին որ ամեն մի քանի վարյան ասպես գլամ որ այնպես որ դուն երթամ չսա շատ հոգնած եմ երբեք նստեցավ մինչև ուշ քիշեր մարդիկ շատ հաջող
Աստուծոտունը երթալու, դերը բաշտելու, անոր խոսքը լսելու գզլանան։ Եվ գլխավոր պատճառը գար ժամանակակից շրջանի հովվաղած զարայության մեջ 22-23 գլխավոր պատճառը մեկ է՝ հոգնած եմ։ Հոգնած եմ։ Այնպես որ գներես, սակայն եթե մարմինը զվարճացնելու համար դեղ մգա նույն ժամուն, վազելով երթա, վազելով գնիկ, երեխաները պատրաստե, ես կործեն կամ դումբի չելեմ, թում վարի չիր, քեզի գարնեմ և երթանք, ամոթ է եթե չերթանք, է հոգնած չես, չէ, ասպրին մնալ հետը դիչեցուր, կամ պանադոլ մը, այնպես որ լավ գլլամ։ Երբ որ մեր մարմինին համար ուրախ վայրեր կան, վազելով երթան։ Նույնիսկ ծախսալ պիտի անեն, հոգ չէ, հոգնությունն ալ երթա, ամեն բան երթա, ամեն բան երթա։ Գիտես, պիտի քայի, բայց հոգնած էի, և քիչ մը գլուխս տնեմ, քնանամ ըսի, քիչ մը, բայց կացի 2-3 ժամ, արդնցա, որ ժամը 11-ի արդեն, հիմա եթե մինչև հասնիմ, ամոթ է, կնանամ ըսի, բայց եթե հրավեր մու ունի, գնոջքս է արդնցուր ինձի, չլավոր թողես կնանամ, այո հոգնած եմ, բայց արդնցուր, և գարդնա, գայդար, կլխուցավնալ, մեջկիցավնա, ոսկորներուցավնա, գանցնի գադարյալ փժշկված, որտև դեղմը պիտի երթա, որի մարմինը պիտի զվարճանա, բայց հոգին, հոս մեկը գա, երդասարդ մը գա, հոգնած, կնած մեծ փափակով, եւ մինչև ուշ գիշեր նստեցավ, ուզեց հավատացյալներուն հետ լալ։ Երկրորդ ճշմարտություն, բադուանի վրա նստած էր, ինչու համար բադուանի վրա նստած էր, որովհետև տեղ չգար, շատ պարզ է, տեղ չգար, բադուանի վրա նստավ, հիմա գրնար, ասել, նայիր, ես կացի, բայց տեսա, որ տեղ չգա, արդեն հոգնած եմ, ալ դուն կացի, եկավ, տեսա, որ տեղ չգա, բադուանի վրա տեղը, հին դուները, այսպես ներոամիտ գլակ, արապերեն, անոք, որոնք սուրյային են գիտեն, հոշ հարաբի գսեին, գիշեք ատ դուները, ասպես մի քանի թուրեր գային, և ասպես հավակված, անակ դումը պետք էլա, մի քանի բադուաններ, բալքոններ, հոնգը հավակվեին, և այս մարդը, երբ որ կնաց, ահակի մարդ, տեսավ, չսավ, դեղ չի գային, չնեմ, արդեն հոգնած եմ, ոտքի գենամ, ելավ դեղ ասպես, երկրորդ հարկ գարտացին, եթե չի սխալին, բադուանի վրա նստեցավ։ Ձարավ էր և անոթի էր, աստուծո խոսքը լսելու փափակ ուներ, և Հիսուսալ մարդոց գոչ կնե, աստուծո խոսքնալ նաև գոչ կնե, ո բոլոր ձարավացներ, չուրերուն եկեք, Հիսուսի կանչեց, ինձի եկեք, այնպես որ մարդ միան հացով չաբրիր, նյութական հացով, հապա ամեն խոսքով, որ աստուծո բերնեն ել, այս խոսքը զոր բրնած է, գենթանի է, այս խոսքերում մեջ հոգի և կյանք կա, այնպես որ երդասարդ Եվտիքոս փափակ ուներ, երանելի ես, երջանիկ ես, եթե գզգաս այս ձարավը, գզգաս, ինչու է գեղեցիկ ացիր, է բարդագոն բարդագանությունը սկադարեցի ես, եգեղեցի սկացի, թե թուրս կել է գծխե գտապե հետ կմտնե, գել է գմտնե, ես բարդագանությունը սկրի, եգեղեցիկ ացի, այս չէ, պապակ պետք է լա, աստուծո խոսքը լսելու պապակը պետք է իր մեջ լա, այս երդասարդը եգեղեցի կնած իրեն համար, ինք անոթի ու ձարավ էր, գսգար, հարցը եկեղեցի բաշտամունքի ժողովի երթալու սիրուն չէր, որ ասեմ որ կացի, շադեր ձուագի մեջ ինգած են, և թութագի մեզ կարդասան են,
Ես աստուծո համար եկեցի գերտամ։ Հոգչեթե գերտակը քնանա, եթե հարցնես ինչ են ուտը, չի գիտերալ գորդա։ Ես աստուծո համար գերտամ։ Տերևս դժվարամարսել է, բայց կուզեմ, որ խորհիկ ինչ որ պիտեսեմ։ Գրաբաշներ, հետանոսներ, գիտեք ինչու համար դաջար գերտային։ Եվ միչև իսկ իրենց լավակույն նվերները գուտային, որպես իրեն չասվածը չի չղայնանա և չպատճը։ Քրիստոնեության մեջ մեր ասվածը այսպես չէ։ Ես եկեղեցի գերտամ, աստուծո համար որպեսի չի չղայնանա, չի պատճը։ Գիտես, եթե եկեղեցի չերտամ, գնայես ինձի բադիժ մգուտա, այնպես որ որպեսի հանդարտ նստի, ես եկեղեցի գերտամ աստուծո համար, այդ չէ։ Միշտեր, մենք այսօր հոս եկած ենք, եւ բոլոր անոնք, որոնք եկեղեցի գերտան, աստուծո խոսքը լսելու համար գերտանք, ինձի համար, ինձի համար։ Ես եկեղեցի գերտամ, որտեղ ես ծարավ եմ, անոթի եմ։ Ես պետք ունիմ մխիթարական խոսքեր լսելու, ես պետք ունիմ քաչալերվելու, ես պետք ունիմ ուղություն ստանալու, շվարեր եմ, ինչ չնեմ չեմ գիտեր, այս քայլը առնեմ, այս որոշում առնեմ, Աստված կխոսի։ Ես պետք ունիմ, հետևաբար, եթե թունալ թուն քեզի կմխիթարես, այս սուտ մխիթարություններով ես աստուծո համար գերտամ, միտքը դուրսան է։ Եկեղեցի գերտանք մեզի համար, ես եկեղեցի գերտամ ինձի համար։ Ես պետք ունիմ աստուծո խոսքը լսելու, Աստված բանի մբեք չունի, ոչ ալ գե չղայնանա, եթե եկեղեցի չերտաս։ Այդի գրաբաշտական մտայնություն է։ Աստված սիրո Աստված է, ողորմած է։ Եթե այդպես լա, մեր ժողովրդին կեսը այսօր անգար բիդլլային, տեսակ-տեսակ հիվանդություններու մեջ բիդլլային, բայց Աստված իր սերը գայտնի ամենատեն։ Եվ գուզե, որ մենք գիտակցությամբ մոտենանք անոր, մեր պետքը զգալով մոտենանք, շնորհակալություն հայտնել անոր ողորմության համար, փառության համար, հետևաբար Եվտիքոս քնած, որտեղ ծարավ էր, փափակ ուներ, թուն, թուն ինչու համար գերտաս եկեղեցի, ունիս ծարավը, թե ոչ այսօր անոր քու հագուստը թանթերցը ծուցունելու համար, կամ պարզապես հովիվը թող տեսնե, որ հոն եդևը նստեցա ասանք, տեսա, որտեղ եթե մեկ երկու գիրակի չկա, երա ցայն պիտնե, այնպես որ այդ ցայնը չի լսեմ, կացի նստեցա գեզյան, պամը չէ։ Ասե, այսօր համար գերտանք եկեղեցի, փափակ, ունիս այս փափակը, կտեսնեք այս երիտասարդը քննադատելու դեղ ինչ լավ գոմեր ունի, փափակ ուներ, հոգնած էր, քնած բադուանին վրա նստեցավ։ Ուրեմն ես եկեղեցի գերտամ ինձ համար, աստուծո բաշտելու, զասված բաշտելու, եւ երբ կհաճախեմ իմ ծարավս ցույց կտամ, եւ Աստված գիտե, գիտե իմ սիրտս գիտե, զասված չենք կդար խապել, մեր շուրջիներուն կխապենք, բայց աստուծո ոչ։ Այնպես որ, որ կայ ձիձաղելի է, երբ մեկս է, նայիր, ես կեսորի ճաշ կուտեմ, դիկնոչը սիրույն, որպեսի չի նեղվի, ես ճաշ կուտեմ, որտեղ անոթի եմ, ոչ թե դիկնոչը սիրույն ճաշ կուտեմ։ Այնպես որ ես աստուծո համար եկեղեցի գերտամ, ադի սխալ է, ես եկեղեցի գերտամ ինձի համար, ինձի համար, ես պետք ունիմ, ամեն բանի, ես պետք ունիմ։ Ուրեմն, Եվտիքոս նախանցելի հավատացյալ մնե։ Այս երիտասարդը հոգնած էր, քնած, դեղ չկտավ, պատուանի վրա ելավ, որտեղ ծարավ ուներ։ Եվ այս երիտասարդը օրինակ է բոլորիս։ Երանի թե մենգալ, բոլոր պատճառաբանությունները մեկտի տնենք և խոչընդոտները հաղթելով փափակը ունենանք աստուծո խոսքին։ Այս դեպքի մեջ կնշմարենք նաև ուրիշ բանը՝ Բողոսի հանդարտությունը։ Երևակայեցեք, երիտասարդի մեկը վերեն վարգին, հա, և Բողոսը հանդարտ է, հանդարտ։
Աշուշտ հիմա այս երդասարտին ինալու պատճառը բողոցն է, չէ՞, երկար քարոզեց։ Թող չի քարոզեր աչափ երկար, 20 վարգյան, 13 վարգյան, 14 վարգյան, ինչ պետք կգար երկար քարոզը։ Ինչ կխորիկ, բողոցն էր հանցավորը, որ երկարեց։ Այսօր եթե քարոզը 5-10 վարգյան մեկը երկար է, աղբոր օրտություններ կդեղա քարոզիչի վրա։ Եսեմ Հունաստան մեկը գար, 5-6-րդ նստարանը կնստեր, երբ քարոզիչը երկար էր, ասակ կներ, եդև, ժամայցուցի եդևն էր, գնայի եդև գնայի ասպես, ամեն եդև գնայի, մի քանի վարգյան ուշացեր է։ Ինչ կլլա եթե 5-10 վարգյան ավելի աստծո խոսքը լսենք, ինչ կլլա։ Թուրս ելելով իրարու հետ պիտի խոսենք, մասնավոր կորց մի չի գա, բողոս հանդարդությամբ քնած, հանդարդ էր, հանդարդ էր։ Ուգաս բժիշկը լալով, չմորնանք, որ Ուգաս Ավետարանիչ բժիշկ էր, արհեստով բժիշկ էր, հոնը լալով երդասարտին մահը հաստատեց, ըսավ մեռած է, զանդիգա մեռած վերցուցին, սակայն Բոս երբ տեսավ, ինչ հրավ, չսավ, ես կհարուցանեմ, ես բարքև ունիմ, հանդարդությամբ պամը չսավ, այլ ինչ սավ, գարտացինք, ըսավ, մի խրովիկ, մի խրովիկ, վասնզի ասոր հոգին իր մեջը, և թողուցին հոն, և շարդագեցի բաշտամունքը, շարդագեց խոսիլը, մի խրովիկ, այս խոսկերը պամը գսեն մեզի, գիշեք մեր դերնալ ըսավ, մի խրովիկ, սիրդերնի չխրովի ըսավ, հարութեն են ետնալ իրաշագերտը, մի խրովիկ, մի խրովիկ, մի խրովիկ խոսկը շատ անուշ կհնչե հավադացյալին, որ իր հույսը աստծո վրա թրած է, ասված է ասողը, այո, հոս բողոս կսե, բայց դերնալ, շատ անգամ, մի խրովիկ, մի խրովիկ, այն ասվածը, որ սկանչելի քոր ձեր գադարեց առաջին տարու հավատացյալներ ու գյանքի մեջ, նույնն է, փոխված չէ։ Այս մահը աստուծո պարքին համար եղավ, ինչպես Ղազարոսի մահը, հիվանդ էր Ղազարոս, լուր գրգվեցավ, Հիսուս 4 օր եվս մնացոն, 3 օր եվս մնաց, որդև աստված պիտ պարավորվի, և Եվտիքոսի մահը աստուծո պարքին համար էր։ Դերը շնոր է, որ Եվտիքոս երդասարդին պապակը մերալ պապակը լա։ Եվ անոնք, որոնք երգինք բիդերթան և մեզ մի առաջ անոնք, որոնք կացին, տեսան այս մեր եղբոր երգինքի մեջ, ով կիդե բատմեց ինչպես եղավ հոմբը, դա հիանալի փորձարություններ ունեցավ և ավանդությունը գսե, որ նախ Հովանեսին աշագերտներ Եվտիքոս, յետքը բողոսին հետևեցավ և նահատակվելով մերավ։ Դերը ձեզ օրհն է և յուրաքանչյուրիս Եվտիքոսներ ընե, զասված և ասվածային բաները սիրելը մեր ամենօրյա փորձառությունը լա։ Սիրելներ չարժեր աստուծմե ավելի, ոև հեպան սիրել, չարժեր, զասված սիրենք, և ապրինք անոր համար, և մինչև մեր վերջին շունչը բատմենք ինչ, որ ըրած է մեր յանքերում մեջ։ Տերոջ օրհնությունը ձեր բոլորին վրա հանգչի, իր պարքին համար, ամեն։Շնորհակալ ենք Տերոջ մեն այս պատգամին համար, վստահ եմ Արա եղբայրը նույն պատգամին բացասական կողմնալ գրնար ներկայացնել Եվտիքոսի նկատմամբ, սակայն այն ընդրեց թրական կողմը առնելով խոսիլ, որպեսզի մենք ալ օրինակ առնենք
մարդոց հետ երբ հարաբերություն ունենանք, անոնց ծրագան գոմերը տեսնենք։ Պիտի վերջացնենք երգելով 180-րդ երգը «Հոդնգայս», «Օրդնյալ երաշխիք, իմս է Հիսուս»։ Այո Տեր Հիսուս, պիտի պատմենք մինչև մեր վերջին շունչը, ինչ որ գադարած ես մեր կյանքերում մեջ, դու մեզի համար սիրելի ես, թանկագին ես, փառք կուտանք Տեր, որ Սուրբ Հոգուին բնակությամբ մենք Տեր խաղաղության, ուրախության մեջ ենք, որովհետև քեզ ունինք։ Շնորհակալ ենք Տեր, նաև խոսքիդ համար եւ ինչ որ արձանագրել տված ես, որպեսզի Տեր մեզի թասերը լան սորվինք եւ մենք գալ Տեր պտղափեր կյանքեր ունենանք եւ մեր կյանքը, որ մեկ անգամ պիտի ապրինք այս աշխարի վրա, իր նպատակին ծառայե քեզի փառք բերող զավակներ լանք, օգնեոր մենք գալ Եվտիքոսի նման փափաք ունենանք, խոսքը սիրենք եւ նաեւ քեզ սիրենք բոլոր սրտով եւ քեզի համար ծառայենք ու ապրենք։ Ընդունե մեր պաշտամունքը Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։